Բնակիչ, ուրեմն եթե այս պահին դուք առավոտյան գաք տեսնեք, մենք շատ գոհ ենք 59 համարից, էլի, այս պահին այս լավ վիճակում, թե ինքը ինչ ծանրաբեռնված է գնում գալիս, դուք կհասկանաք մեր ակցիան ինչի համար է։ Ես 44 օրվա պատերազմի մասնակից եմ, ունեմ բազում խնդիրներ առողջական։ Այս պահին պպզած էդում գալիս եմ 59 համարով։ Ես պատկերացնում եմ, որ իրանք փոխեն սարքեն գազել, կռիշին երևի պտի հելնեն, որ կայնած էդամ հանգիստ լինի, էլի։ Չգիտեմ ես ինչ ասեմ։ Մեր պահանջը օրինական է, մի հատ է, ընդամենը բարձրանա գյուղ այդ տրանսպորտը, որ մենք, մեր երեխեքը, մեր տատիները, մեր գյուղի բնակիչները հանգիստ գնան իրանց աշխատանքին գան։ Էդի մեր համար շատ կարևոր խնդիր է ու ուզում ենք ստանանք լավ լուծում, նորմալ լուծում։ Այդքան բան, շնորհակալություն։